հարցուղում եմ Հայաստանի Հանրապետության կառավարությանը։ Արդեն տևական ժամանակ է, որ բոլորիս ուշադրության կենտրոնում Գյումրի համայնքի շուրջ ծավալվող իրադարձություններն են։ Չհամակերպելով այն փաստի հետ, որ Գյումրիում քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը չունի լիարժեք իշխանություն, այսօրին իշխանական մեքենան լծվել է այդ փաստը շտկելու աշխատանքով, օգտագործելով իշխանական ճնշում գործադրելու հնարավոր եւ անհնարին բոլոր մեթոդները, դուք փորձում եք Ախուրյանի, Վանաձորի, Ալավերդու օրինակով իշխանությունը նվաճել նաեւ Գյումրիում։ Հաջող եք սիրում կրկնել, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացիներն իրենց քվեով ձեզ են լիազորել ղեկավարել մեր երկիրը։ Բայց չէ՞ որ նույն քաղաքացիները իրենց քվեով լիազորել էին Բալասանյան Դաշինքին Գյումրիում, Ախուրյան եւ Ախտանակ Դաշինքներին Ախուրյանում, Մամիկոն Ասլանյան Դաշինքին Վանաձորում ղեկավարել վերոնշած համայնքները։ Չեմ ուզում տպավորություն ստեղծվել, թե ստանձնել եմ Բալասանյան Դաշինքի պաշտպանի դերը, հատկապես որ նրանք ձեր կոալիցիոն գործընկերներն են եղել։ Իմ մոտ հարց է առաջանում. հաջորդը ո՞ր համայնքն է։ Եվ ի վերջո ինչ կան շարունակվելու ձեր իշխանության կողմից երկակի ստանդարտների կիրառումը։ Հարցին կպատասխանի Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը, համեցեք պարոն վարչապետ։ Շնորհակալ եմ հարցի համար, իսկ կներեք ինչ ա պատահի Գյումրիում։ Ես երկար ժամանակ է արդեն այդ խոսակցությունը, որ իշխանապողությունն է, իշխանությունը հանձնում են Բալասանյան Դաշինքը, այսօր արդեն ինֆորմացիա, որ հրաժարվում են մանդատներից, այդ խոսակցությունն է ամեն ինչը, առիթ այդ խոսակցությունն է։ Այսինքն այդ մեծ ելույթ այդ խոսակցության մասին է։ Չէ, այդ խոսակցության մասին չէ, բայց փաստացի տեսնում ենք, որ Ախուրյանում նույնը կատարվեց, Ալավերդիում նույնը կատարվեց, Վանաձորում նույնը կատարվեց եւ Մամիկոն Ասլանյանը երկար ժամանակ է կալանքի տակ է։ Մեզ էլ ասեք Գյումրիում ինչ է կատարվելու, մենք էլ իմանանք։ Գյումրիում ասեմ ինչ է կատարվելու։ Գյումրիում Բալասանյան Դաշինքը հանձնելու է իշխանությունը եւ իմ կարծիքով դուք արդարդ ընտրության եք գնալու։ Դե, շնորհակալություն։ Խնդրեմ։